Հաճույքներին մենք առաջնագծում պիտի լինենք իշխողը դերում, չէ՞, դրա համար մենք պիտի միշտ պատրաստ վիճակում զգոն նամանավանդ ազնակազմի պատրաստության մակարդակը բարձրացնելով մարզումների տեսքը, որպեսզի մարզումների ժամանակ կատարենք եւ կամայական օրվա կամայական ժամին, որպեսզի կարողանանք մեր մարտական հաշվարկող գործողությունները ճիշտ կատարենք։ Հայրենիքի պաշտպանության գործում այսպիսին էր պաշտպանության բանակի գնդապետ ծնունդով հադրութեցի հրամանատար Սերգեյ Շաքարյանի կեսակերպ դարձած կարգախոսը։ Մարդ, որը լավ գիտեր, ֆիզիկապես կոպված եւ ոգով ամուր զինվորն է սամանի անվտանգության երաշխավորը։ Ուստի իր ամենօրյա ծառայության ընթացքում նա ջանք չէր խնայում իր անձնակազմին կրթելու եւ կոփելու համար։ Առաջին իսկ օրվանից ես հասկացել եմ, որ այդ մարդուց կարելի է սովորել շատ-շատ բան, քանի որ նա ուներ մեծ փորձ, ինչպես նաև գիտելիքներով, կարելի է ասել լավագույններից լավագույնն էր զորամասը։ Փորձում էր ամեն ձև զինվորից միջև հրամանատարը սպայական կազմը ուսանել այն, ինչ որ պետք էր պատերազմի դաշտում։ Եվ անընդհատ համարյա թե ամեն օր նա կրկնում էր, որ այս պատերազմ դեռ վերջացած չէ։ Եվ եթե ինչ-որ մի բանով մենք թերանում էինք կամ ինչ-որ մի հատ բաց թողում էինք ունենում, որ դա պետք է վերացնել հաջորդ օրը, նա ասում էր, ոչ, չարչարեք, վերացրեք այսօր, որովհետև չենք իմանալ մենք վաղը ինչ կարող է լինել։ Ռազմական փորձը Սերգեյ Շաքարյանը դեռ վաղ տարիքից էր կուտակել։ 16 տարեկանում կիսատ թողնելով ուսումը հոր հետ կամավորագրվում է Արցախյան ազատագրական պայքարին եւ կարճ ժամանակում դառնում հետևակի մարտական մեքենայի հրամանատար։ 18 տարեկան երեխեք էին։ Ամենափոքր երևի ես ինքնին ուսում մեծ երեխեք կային։ Երեք հոգու գնացինք առաջ անգամ դիրք։ Այդ նույն օրը բախտ վիճակվեց մեզ մարտական արկով կրակել, առաջի օրը գնացին դիրք և բախտ վիճակվեց կրակելու ՀԴՊ-ի հակարագործը։ Եվ մեզ շատ տպավորությամբ տենց էլ սենց ասենք սիրահարվեց էր տեխնիկային և տենց էլ ամբողջ պատերազմը որպես տանկիստ շարունակել եմ։ Ընդգրկվելով պատերազմի մեջ դարձավ պատերազմի ակտիվ մասնակիցներից մեկը։ Դեռ պատերազմը չավարտած նա ստացավ սպայական կոչում և այդպես նա սկսեց շարունակել ծառայությունը։ Սպայական ծառայության ընթացքում Սերգեյ Շաքարյանը գերազանցությամբ ավարտում է Ռուսաստանի ռազմական ակադեմիան և իր գիտելիքներով նպաստում զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների ձևավորմանը։ 30 տարիների ընթացքում զբաղեցրել է տարբեր պաշտոններ՝ գումարտակի, զորամասի, պաշտպանական շրջանի հրամանատարից մինչև դիվիզիայի շտաբի պետ։ Նա մեկ օր անգամ չէր պատկերացնում կյանքն առանց ծառայության։ Շատ քիչ ունեմ տոնում, անկեղծ ասած, այնպես որ ինքը գալիս էր տուն, ես ու կրծե եղբայրս ամաչում էինք իրար չփվել։ Այդ տեսակ մարդեր ծառայությանը նվիրված ինքը զինվորներին ավելի շատ ուշադրություն էր դարձնում, քան մեզ։ Առաջին էր միշտ ներկայանում ծառայության և ամենավերջին էր, որ գնում էր տուն։ Լինում էր դեպքեր, երբ հարցնում էինք, պարոն գնդապետ, դուք երբ եք հասնում լինել ընտանիքի հետ, նա ասում էր, ես չեմ տեսել իմ երեխաները ոնց է մեծացել, բայց կարող նաև որ մենք մյուս երեխաներին կարողանանք առողջ ուղարկենք դեպի իրենց տները, ինչու՞ չէ, նաև միաժամանակ ուսուցանելու մարտական գործը։ Խստապահանջ, բայց յուրաքանչյուր զինվորի հանդեպ չափազանց սրտացավ հրամանատարն ամենավճռորոշ պահերին, մշտապես նրանց կողքին էր։ Սերգեյ Շաքարյանի դերը նշանակալից էր հատկապես 44-օրյա պատերազմի ընթացքում։ Գնդապետին վստահված էր Կարախամբելի վարանդա մարտական բնակցի պաշտպանությունը։ Առաջ պաշտպանական շրջանի ուղղությամբ, որ վիճակը արդեն ծանր էր, ինքը անմիջապես միացավ մեզ ու լրիվ հրամանատարությունը վերցրեց իր ձեռը ու ղեկավարեց։ Հակառակորդը հետ պայից սկսած կանգնեց ու մեծ կորուստներ կրեց։ Ինքը այդ պատերազմ ժամանակ հրետանը նենց է ղեկավարում, պետ իր մասնագիտությունը չէր էլի, բոլորիս համար սենց մի տեսակ բան էր թվում, բայց նենց ղեկավարում, որ դարի կարող շատ հրետանը, որ չկարային այդ պահին, այդ իրավիճակում, այդ հրետակոծության տակ, կարային հրետան ձև ղեկավարի։ Լսում էի նրան ձայնը միայն ռադիոկապի միջոցով, ինչպես միշտ վստահ էր, քաջալերող, երբ որ ինչ որ մեկը փորձում էր ինչ որ մի բան ասես մտածեր, նա նաև մի բախ կատակի տալով լիսքաթափելով այդ ամենը մարդկանց ուղղորդում էր, եւ թեկուզ նա այդ պահին չէր գտնում տվյալ տեղում, բայց կարող էր ցանկացած տեղ ցանկացած մարդուն ուղղություն տալ անգիր իմանալու տարածքը։ Շաքարյանը ոչ միայն գերազանց տիրապետում էր առաջնակցին, այլև մտածում էր հակառակորդից մեկ քայլ առաջ, կանխորոշում ու ձախողում վերջինիս գործողությունները։ Կրվի առաջին օրերին տասնապատիկ գերազանցող ուժերով, հրետանային և ավիահարվածներով Ադրբեջանի զինուժը փորձում էր ճեղքել վարանդայի պաշտպանությունը։
Բայց շնորհիվ բացառիկ մարտավարության ու ճշգրիտ հրամանների Սերգեյ Շաքարյանին հաջողվեց կասեցնել լայնամասշտաբ բոլոր գրողները եւ չընկրկել ճշնամու արչեւ։ Ինչի համար հրամանատարին շնորհվեց Արցախի հերոս բարձրագույն կոչումը։ Տասնյակ տեխնիկաներով ուշացվել հազարավոր հակառակորդավոր ուշացվել հրետանիով հակատանկային միջոցներով սենց ասեմ ինքը նենց է ղեկավարում նենց է տեղանք տիրապետում նենց է ճանաչում որ թփի քարի սենց ասեմ խրամատի դիտակի ամեն ինչ տեղ ոնց որ գիտի ինքը նստած իր հրամանատարական կետում տանկային վաշտի հրամանատարին ասում էր այս քաշմիրուկի դուրս արի տանկենա դեմտա Ես դուրս եկա միակ, այնպես էր նկարագրում, ոնց որ ինքը այդ պահին դա ներկայներ ու ինքը այդ գործողությունը կատարելու ցելերը, այդ տիրը խոսալով իր բանը վստահություն էր տալիս իր բոլոր ենթականներին մեզ տալիս էր վստահություն ու մենք ոնց որ դրանով առաջնորդում ենք Շաքարյանի կարիքը զգում էին բոլոր ուղություններում։ Անդրեյ Համզոյանը մտաբերում է, որ ճիրականում իրեն հաջողվեց դուրս բերել զորքը շրջափակումից եւ փրկել բազմաթիվ զինվորների կյանքեր, դարձյալ նրա ճշգրիտ հրամանների եւ մարտավարության շնորհիվ։ Չգիտեին կոնկրետ հակառակորդի ինչ հաջողություններ է հասել կամ որտեղ է նա գտնվում։ Ես փորձել եմ կապի դուրս գալ նա հետ, իմանալով որ նա ամեն ինչին կտերապետի։ Եվ նա ինձ ուղղություն ցույց տվեց, ասաց որ այս ուղղությունով հնարավոր է մոտիկանալ, ճիշտ է կլինեն դժվարությունները, բայց փորձի եւ նրա ճիշտ ուղղած ուղղություններով մենք կարողացանք դուրս գալ միանալ առաջի պաշտպանականի ստորաբաժանումներին։ Սերգեյ Շաքարյանը ոչ մի անգամ մենակ չէր թողնում ենթականերին։ Նա հավատում էր իր զինվորների ոգու արիությանը, առաջնորդում էր նրանց մարտի դաշտում, զորքն էլ հրամանատարի ներկայությունից էր ոգևորվում և գոտեպնդվում։ Կարում էր մտնել անձնակազմի բարոյական հոգեբանական վիճակի մեջ, դրանով իսկ կարում էր ցանկացած սպայի, թե շարքային, թե զինվորի հրաման տալ, հենց ձևի, որ տվյալ մարդը կարողանա կատարի իր հրամանները։ Չենք մտածում, որ կարողա զոհենք։ Այդ խոսքը, այդ հրամանը մեր համար, դիտի ոնց որ այդ պահին ամենաթանկը դառնար էլի մեր համար, այդ ձևը իր թված ցանկացած առաջադրանք, ցանկացած խնդիր, մենք այդ ձև ենք մոտիկան, որ գնդապետ Շաքարյան ասել է, դաժե կյանքի գնովելա պետք է այդ խնդիրը կատարի։ Գնդապետ Շաքարյանի հրամանատարությամբ եւ իր ստորաբաժանումների անznազող պայքարի շնորհիվ չնայած անհավասար եւ ծանր մարտերին Կարախամբելի վարանդա բնակիցը ճշնամուն անմատչելի մնաց ուղիղ 1 ամիս։ Առաջի պաշտպանականի ուղղությունը հիմնականում մենք ունեցել ենք հաջողություններ։ Մենք ստորաբաժանումների հետ չեն եկել։ Կարելի է ասել առաջի օրը մի 2-3 դիրքին հակառակորդին հաջողվել է մխրճել, բայց կանգնեցրել է հակառակորդը միաժամանակ այլ ուղություններով, կողքի ուղություններով նա կարողացել է հետ շոպրտել նորից վերականգնել առաջնագիծը չհաշված մի փոքր տարածք։ Այսինքն այն ուղությունով, որտեղ ղեկավարել գնդապետ Շաքարյանը, մենք չենք ունեցել անհաջողություններ։ Ինքը որտեղ որ եղել է մեր ղեկավար մաժան, որտեղ որ եղել է, իմացել ենք, որ եթե Շաքարյանը ուրեմն հաջողության հասնելու ենք միանշանակ։ Մեկ ամիս այդ ուղությունով, մեր ուղությունով, մեր զորամասի, մեր պաշտպանական շրջանի ուղությունով ոչ մի քայլ հակառակորդը չկարողացավ առաջ գալ։ Բնակցի պաշտպանությանը մասնակցում էր նաև գնդապետի որդին Սլավան, որը հպարտությամբ է շեշտում հոր բացառիկ նվիրումը։ Ցավոք սրտի չէր կարող այդ հատվածը միայն պաշտպանված լինել, քանի որ թիկունքից, աչից ձախից երեք կողմից ճշնամին արդեն շրջափակել էր։ Հետնահանջ տեղի ունեցավ, բայց արդեն դա հայրիկիս մահից հետո։ Միջև այդ արդեն էլի կար շրջափակում, սակայն նրան կարողանում էին 3-4 կողմից պաշտպանել թշնամուց եւ թշնամին չէր կարողանում անգամ 1 մետր առաջ գալ։ Սերգեյ Շաքարյանը բացառիկ խիզախ հրամանատար էր, իր գործի իսկական նվիրյալ։ Երբ հարևան դիվիզիայի հրամանատարը հոկտեմբերի վերջին ծանր վիրավորվեց, նա շտապեց նաև այդ բնակցի պաշտպանությունը կազմակերպելու։ Այստեղ ևս հաջողություններ գրանցեց, սակայն հոկտեմբերի 25-ին հակառակորդն իր հարվածներն ուղեց հրամանատարական կետին, որտեղ գտնվում էր գնդապետը։ Ոսկե արծիվ շքանշանի ասպետն ընկավ նույն տարիքում եւ նույն օրը, ինչ առաջին ազատագրական պայքարում իր հայրը Ավագ Շաքարյանը։ Նախավերջին օրվա մեր հեռախոսազրույցն եմ հիշում։ Չգիտեմ քի ամենաերկար խոսացած հեռախոսազրույցն էր։ Շատ հանգիստ էր խոսում, անկեղծ ասած։
իրավիճակն էր ժամանակ հանգիստ, թե ինքը ինչ որ բան կախա գուշակում էր։ Նա ասաց ուշադիր լինես, ԱԹՍ-ներից պաշտպանվիր եւ այլն եւ այլն։ Ես կարողացա պաշտպանվել, իսկ ինքը ոչ։ Իհարկե ոչ նրա ցանկությամբ, ինքնա կցանկանար իր պարտքը միջև վերջացնել։ Մենք պայքարում ենք մեր անկախության, մեր ազատության, մեր ազգի եւ գոյատեման, այլ շուտ կարելի ասել, պայքարը, այլ ոչ թե պատերազմ։ Պայքարել ենք եւ հպարտ ենք, որ պահպանում ենք մեր պետության, մեր հայրենիքի, մեր ընտանիքների սահմանները, դրանում հպարտանում միայն։ Գնդապետ Սերգեյ Շաքարյանն իր անունը ոսկե տառերով գրեց Արցախյան ազատագրական պայքարի տարեգրության մեջ։ Այսօր հոր եւ պապի փառահեղ մարտական ուղին շարունակում է նաեւ գերդաստանի կրտսեր զավակը, Սևակը, որը հենց հիմա այս պահին առաջնակցում է եւ իրականացնում է պետական սահմանի պաշտպանությունը, շարունակելով բոլոր անմահ հայրենիների սրբազան առաքելությունը։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ